Microphone, please. Նախ եւ առաջ ես կցանկանայի օգտվել առիթից եւ շնորհակալություն հայտնել շատ Հայաստանի քաղաքացիների այն աջակցության դրսևորման համար, որով նրանք աջակցում են մեզ որպես Եվրամիություն, մեր գործողություններին, մեր խոսքերին։ Մենք ստացել ենք այնքան շատ այդպիսի ուղերձներ վերջին շաբաթների ընթացքում, մասնավորապես Եվրոպայի օրվա շրջանակներում, բայց նաեւ հենց այս վերջին օրերի ընթացքում, որ մենք իսկապես հասկանում ենք, որ կան շատ մարդիկ Հայաստանում, որոնք հավատում են մեզ, որոնք հավատում են, որ Եվրամիությունը լավ գործ է անում Հայաստանում։ Երբեմն ես կարող եմ ձեզ ասել, որ սրանք բավականին զգայացում դեպքեր էին։ Մարդիկ զանգահարում էին մեզ, մեր ներկայացուցչական գրասենյակ արտահայտելով իրենց աջակցությունը այն բանի, մեր գործողությունների վրացանցի վերաբերյալ։ Սովորաբար հայերը զանգահարում են մեզ, որպեսզի աջակցություն խնդրենք, բայց այս անգամ նրանք էին մեզ աջակցում, մեզ տակարում։ Սա մոտիվացիա է մեր աշխատանքի համար, ինձ համար հատկապես իմ թիմի համար, այսպիսի աջակցությունը սովորական հայաստանցի քաղաքացիների կողմից մեծ խթան է եւ մեծ աղբյուր է մեր մոտիվացիայի համար։ Իհարկե մենք ընդունում ենք խոնարհաբար, որ կան որոշ մարդիկ, որոնք չեն հասկանում կամ չեն ցանկանում հասկանալ, թե ինչ եք մենք ցանկանում ասել եւ ինչ ենք ցանկանում անել, բայց այնուամենայնիվ մեզ ամենակարևորը այն է, որ այս արտահայտությունն է համերաշխության, որը դրսևորեցին շատ հազարավոր սովորական հայաստանցի քաղաքացիները, եւ սա եւս մեկ անգամ հավաստիացող եւ վստահեցնող է, եւ կարող եմ ձեզ վստահեցնել, որ մենք մեր առավելագույն ջանքը կգործադրենք, ինչպես արդեն ասել եմ նախկինում, մենք ուզում ենք, որ Հայաստանի քաղաքացիները սովորական ավելի շատ զգան մեր աշխատանքի ազդեցությունը, մասնավորապես համագործակցության օժանդակության արդյունքում։ Մենք ցանկանում ենք, որ սովորական հայ քաղաքացիները միջին վիճակագրական քաղաքացի ավելի շատ օգուտ ստանան նրանից, ինչը որ մենք կարող ենք առաջարկել Հայաստանին զարգացման տեսանկյունից։ Երկրորդ, ես այստեղ չեմ եկել մասնակցելու հանրային քննարկման, դա իմ աշխատանքը չէ, դա իմ դերը չէ, բայց իհարկե շատ դրական է, որ արտաքին դիտորդը տեսնում է, որ Հայաստանը ներգրաված են լավ եւ կառուցողական քննարկման մեջ կարևոր թեմաների վերաբերյալ, հետեւաբար այս առումով մենք միշտ դրական տրամադրված կլինենք, երբ տեսնենք լավ հանրային քննարկումների բանավեճեր Հայաստանում, որոնք ծավալվում են առանցքային խնդիրների շուրջ։ Կարևորը այսպիսի հանրային քննարկումների բանավեճերում իհարկե այն է, որ մենք հետևենք որոշակի տարրական կանոնների։ Առաջինը, նախքան ինչ-որ մեկի վրա հարձակվելը, ստուգեք, թե ինչ է ասվել։ Ստուգեք աղբյուրը, լսեք ձայնագրությունը, նայեք տեսանյութը եւ մտածեք նախքան հապշտապ եզրակացություններ անելը։ Երկրորդ, հարգեք ձեր խոսակցին։ Իրականացնել հանրային քննարկումներ խուսափելով անձնական հաստատումներ եւ վեճեր, հարգելով տարբեր մարդկանց ունեցած դերերը եւ դերակատարությունը եւ այլն եւ այլն։ Սա կլինի իմ խորհուրդը եւ առաջարկը հայերին, որովհետեւ հայերը պիտի որոշեն, թե ինչ թեմաներ են քննարկում, որոնք պիտի ազդեն իրենց ապագայի վրա։ Ինչ վերաբերում է իմ դերին, ես չեմ հաղորդել եւ չեմ հաղորդի ուղերձներ իշխանավորներին հանրային հայտարարությունների միջոցով։ Մենք շատ լավ աշխատանքային ներողություն
կներեք կոկորտոս չորանում է։ Մենք լավ աշխատանքային հարաբերություններ ունենք, լավ հաղորդակցման միջոցներ և ալիքներ ունենք, և ես գնահատում եմ դա։ Ես մասնագիտական տեսակյունից բավարարված դիվանագետ եմ, որովհետև կարող եմ շատ ուղղակի, անկեղծ և ազնիվ երկխոսության մեջ մտնել իշխանությունների հետ, բայց նաև այլ շահագրգռվողների հետ։ Ինձ համար հանրային հայտարարությունների կարիք չկա, որպեսզի ես ուղերձներ տեղ հասցնեմ, և ինձ դրա կարիքը չունեմ, և ես դա չեմ անում։ Հանրային հայտարարությունները հանրային կարծիքը տեղեկացնելու համար է, հասարակ հասարակությանը տեղեկացնելու, թե ինչ ենք մենք անում և ինչ ենք մտածում, որպես Եվրամիություն, և դա է հանրային հայտարարությունների դերը։ Ոչ մի բան, ոչ մի գնահատական, ոչ մի կարծիք, ոչ մի տեսակետ, որը իմ կողմից արտահայտվել է հանրային միջոցառումների ընթացքում, այդ թվում նաև այսօր, անհայտ չէ իմ խոսակիցներին համապատասխան և կոմպետենտ իշխանություններ ներկայացնող մարմիններում։ Եվ ես կցանկանայի, որպեսզի դուք հասկանաք, թե ինչպես է դա աշխատում առնվազն իմ կողմից։ Ինչ վերաբերում է ընտրությունների հարցին, ես կցանկանայի պարզապես հաստատել, որ Եվրամիությունը տրամադրել է շատ մեծ և զգալի ֆինանսական աջակցություն, ավելի քան 7 միլիոն եվրո։ Եկեք հստակ լինենք, առանց այսպիսի մասնակցության Եվրամիության կողմից, ինչպես նաև որոշ հանրապետությունների կողմից, որովհետև ինչպես գիտեք, կային նաև հանրապետություններ, որոնք իրենց նպաստը բերեցին այս ջանքին և 90% արտաքին ֆինանսավորման Եվրամիությունից էր, առանց սրա ջանքը, այդ նոր տեխնոլոգիաների օգտագործումը մասնավորապես չէր իրականանա, դրանք չէին տեղադրվի, բայց գաղտնիք չէ, որ մեր աջակցությունը ընտրական գործընթացին շատ ավելին էր, քան ֆինանսավորումը, շատ ավելին էր, քան տեխնիկական միջոցների տրամադրումը։ Գուցե չափազանց վաղ է դրա մասին խոսել հանրային հարթակներում, բայց ես կարծում եմ, որ այս ֆինանսական չափումը, ֆինանսական կողմը ամենաքիչ կարևորն էր մեր կողմից ունեցած նպաստի, որ մենք բերեցինք Հայաստանի ընտրությունները ավելի լավը դարձնելու, քան երբևէ նախկինում։ Եվ այստեղ ես կցանկանայի շեշտել, շատ ուժեղ շեշտ դնել, ասելով, որ մենք դա արեցինք հայաստանյան իշխանությունների բաց խնդրանքի հիման վրա։ Մենք երբեք չենք ձգտել փորձել ստիպել։ Եվ եթե մեր աջակցությունը այլևս ցանկալի չէ, մենք չենք ստիպի, չենք պարտադրի մեր ներկայությունը։ Մենք կարծում ենք, որ այն ինչ-որ մենք արել ենք Հայաստանի համար դրական էր, և որ մեր աջակցության շնորհիվ էր, որ որոշակի բարելավումներ հնարավոր դարձան և դրա ակնհայտ էր։ Ոչ ոք, նույնիսկ շատ մեր խորը ֆրուստրացիային ենթարկվեցին հիասթափված մարդիկ, որոնք հիասթափվել էին ընտրությունների ցանկով չեն կարող ժխտել տեխնոլոգիաների իրականացությունը և քաղաքական գործիչների շրջանում շատեր են և այլոց շրջանում շատ են այդ հիասթափվածները, բայց մինչև հիմա ես չեմ լսել, որ այն ինչ-որ մենք ենք արել, դրական չէր։ Ճիշտ հակառակը։ Հետևաբար, մենք պատրաստ ենք շարունակել մեր աջակցությունը, բայց եթե կան թերահավատություններ կամ կարծիքներ, որ սա այնքան էլ ցանկալի չէ, մենք մեծապես հարգում ենք հայաստանցիների սուվերեն ընտրությունը, ինքնիշխան, ոչ մի բան ձեր կամքին դեմ, սիրելի ընկերներ, ոչ մի բան։ Բայց դուք ընդհանրական հարց եք տալիս, լավ,
Իմիջիայլոց, այն ինչի դուք հաղում արեցիք, որպես Եվրախորհրդի կոնֆերանս, որը ֆինանսավորվել էր Եվրամիության կողմից, դա ընտրությունները գնահատելու չէ վերաբերում, դա վերաբերում էր ապագայի միտված հայացքին, դա նպատակն էր հատկորոշել այն մարտահրավերները, որոնք հարկ կլինի հաղթահարել, բայց ես կարող եմ այստեղ հաստատել, այնինչ ասեցի նախկինում, որ իմ ասածներից ոչ մի բան է, և ձեզանից նրանք ովքեր ներկար էին այնտեղ, կարող են նույնիսկ հիմա հաստատել, որ դա արվել էր շատ բարեկամական և սիրալի և կառուցողական տրամադրության ոգով, բայց այն ինչ որ ասվել էր, միշտ հաղորդվել էր նաև նախորդ հայտարարություններում, աշխատանքային շփումներում, պաշտոնական դիտորդների պաշտոնական գնահատականներում, այդ թվում նաև Եվրախորհրդարանի դիտորդական առաքելության կողմից։ Հիմա ընդհանուր հարցը, որը վերաբերում է, թե ինչպես ենք մենք աշխատում այստեղ։ Հարցեր կան, խնդիրներ կան, որտեղ մենք որպես Եվրամիություն ոչ միայն ունենք իրավունք, բայց այլև ունենք պատասխանատվություն և պարտավորություն խոսելու, բարձրաձայնելու, բայց մենք միշտ անում ենք, որովհետև մեր հայ գործընկերները ընդունել են որոշակի պայմանավորվածություններ և պարտավորություններ մեր ներգրավվածության համար։ Խնդիրներից մի քանիսը, հարցերից մի քանիսը, որոնցից մի քանիսը ես կցանկանայի ձեզ հետ քննարկել, օրինակ կոռուպցիայի դեմ պայքարը և այլ խնդիրները բխում են, ինչպես գիտեք, ֆինանսավորման համաձայնագրերից, որոնք կնքվել են Հայաստանի և Եվրամիության միջև։ Ինչ է սա նշանակում։ Երբ դուք ունեք պայմանագրային պայմանավորվածություն երկու կողմերի միջև, օրինակ, հիմնելու հակակոռուպցիոն և անկախ գործակալություն, դա միայն մեր իրավունքը չէ, որպես պայմանագրի կողմ, որը այս ֆինանսավորման համաձայնագրի կողմ է խոսել դրա մասին, դա այն պարտավորությունն է։ Սա է ձևը, այսպես է աշխատում մեխանիզմը։ Այս խնդիրներից մի քանիսը, որոնք վերաբերում են կոռուպցիայի դեմ պայքարին, որոնք վերաբերում են մարդու իրավունքներին, որոնք վերաբերում են օրենքի գերակայությանը, դրանք պարզապես հիմնված են այն փաստի վրա, որ Եվրամիության և Հայաստանի միջև կան այս ֆինանսական համաձայնագրերը։ Այս ֆինանսական համաձայնագրերը պարտադրված չէ։ Նրանք բանակցվել են և համաձայնության են եկել երկու կողմերի ինքնիշխան կամքի հիման վրա։ Բայց երբ արդեն այդ պայմանավորվածությունները ձեռք են բերվել, դա նշանակում է, որ երբեմն շատ մանրակրկիտ խնդիրներ ու հարցեր լինեն դրանք հակակոռուպցիոն գործակալությունը կամ ազդարարի ինստիտուտի մասին օրենքը դառնում են մեր պատասխանատվությունն ու պարտավորությունը կարծիք ունենալ և տարածել այդ կարծիքը։ Ես կցանկանայի ձեզ տեղեկացնել, որ շատ շուտով կլինի ևս մի մոնիտորինգային առաքելություն, որը կշրջանի հավաստիացնելու Հայաստանը ինչպես է համապատասխանել իր պարտավորություններին, որոնք ստանձնել է այդ ֆինանսավորման համաձայնագրի ներքո, որը վերաբերում է արդարադատությանը և հանրային կառավարմանը։ Նրանք կքննեն այն 3 օրենքները, որոնք ընդունվել են մի քանի շաբաթ, նույնիսկ մի քանի օր առաջ Հայաստանի խորհրդարանի կողմից։ Եվ իհարկե, ես կասկածում եմ, որ որոշակի քաղաքական գործիչներ Հայաստանում կամ անտեղյակությունից կամ չարակամությունից կասեն, որ ինչպես թե Եվրամիությունը խոսում է մի բանի մասին, որը մեր ներքին գործն է, մեր ազգային գործն է։ Լավ է։ Դուք եք այդպես ուզում ժողովրդի։ That's how it works. Այդ այսպես է աշխատում դա, եւ մենք ցանկանում ենք, որպեսզի Հայաստանի հանրային կարծիքը իմանա, որ երբ մենք որևէ դատողություն ենք անում գնահատողական, դա այն պատճառով չէ, որ մենք ունենք որոշակի հատուկ իրավունք։ Ոչ, երբեմն դա պարզապես պարտավորություն է, պատասխանատվություն է, որ մենք զգում ենք։
sent a letter a few days ago. Քանի օր առաջ մեկ այլ նամակ էկոնոմիկայի նախարարին հրավիրելով Հայաստանի իշխանություններին հրապարակել այս ֆինանսավորման համաձայնագրերը, որպեսզի հայերը իմանան, թե ինչու մենք պետք է խոսենք։ In Armenia. Հայերեն համաձայնագրերը, հայերեն։ Ես կարծում եմ, որ սա արդարացի մոտեցում է Եվրամիության կողմից, բայց հավատացեք, իսկ ես մի երկրից եմ, որը շատ զգայուն է ինքնիշխանության խնդիրների և հարցերի շուրջ և միջամտության հարցերի շուրջ։ Մենք ապրում ենք փոխկապակցված աշխարհում։ Մենք պետք է ընդունենք, որ կան մեխանիզմներ, կոնվենցիաներ, պայմանագրեր, աշխատանքային պայմանավորվածություններ, որոնք այլոց հնարավորություն են տալիս արտահայտել իրենց կարծիքը այս կամ այն երկրում տեղի ունեցողի վերաբերյալ։ Դա մեր այսօրվա աշխատանքի մի մասն է։ Գլոբալացված աշխարհում ցանցային հարաբերությունների վրա հիմնված աշխարհում սա է աշխատակարգը եւ մենք շատ ուրախ ենք, որ այսքան շատ սովորական հայեր առանց իմ դասախոսությունների եւ առանց որևէ կրթական ջանքի գերազանցապես հասկանում են սա։ Եվ ես զարմացած չեմ, որովհետեւ ես ինչպես ասացի, հայերը շնորհիվ իրենց սփյուռքի, իրենց կոսմոպոլիտան աշխատայացքի, նրանք կատարելապես հասկանում են, որ ինքնիշխանության սպառնալիքները, որ միջամտության սպառնալիքները այլ տեղ են թաքնված եւ ոչ թե մեր բարեկամական աջակցության մեջ։